Սիրելի ֆուտբոլասերներ, խաղային օրը մեզ մոտ շարունակվում է եւ քիչ անց մեկնարկելու է արդեն օրվա երկրորդ հանդիպումը, Ադանան մրցում է Այաքսի դեմ, սանկիրական մրցավեճը ու տեսնենք թե ինչ են պատրաստել թիմերը եւ ինչ հանդիպում են մատուցելու մեզ։ Մեկնարկել է արդեն մրցավեճը եւ հիմա Ադանայի գրոին ենք հետևում, Թոփալ Քարաջյանը փորձեց արձագանքել, խլում է գնդակը Այաքսը Չուխաջյան դեպի Աչիեզեր եւ Արտաշես Թովմասյանն է։ Հաջող գնդակ խլում Թոփալ Քարաջյան դեպի Բարոյանը, վերջինս ընդունեց գնդակը ու ուղարկում է ձախ եզր, նորից Թոփալ Քարաջյան եւ անկյունային է լինելու ձախ եզրից ցույց է տալիս մրցավարը։ Հետևեց փոխանցում, Ղարիբյանն է փորձում արվածել, բարձր ստացվեց, սիրում է այս պաշտպանը միանալ թիմի գրոներին եւ շատ հաճախ է գոլեր խփում Ղարիբյանը, պաշտպանի համար հավատացեք հաճախ կարող ենք այդ բառն օգտագործել։ Գավաթի խաղարկությունը նույնիսկ շատ գեղեցիկ գոլ տեսանք ստանդարտի, շատ հեռու տարածությունից։ Պետրոսյանն Աչիեզրում տիրում է գնդակին, փոխանցում դեպի Կարապետյանը եւ Ղարիբյանը պահում է գնդակը, չէր կարող այո խուսափել այս ձեռքով խաղից, իհարկե Ադանայի պաշտպանը Կարապետյան պրեսինգ էր գնացել։ Չինինգարյանն է այստեղ գնդակով փոխանցում դեպի ձախ եզր, լավ խաղարկում էր Կարապետյան եւ դարպասաձողն է բրկում եւս մեկ արված գոլ 1-0։ Բացում է շատ արագ Այաքսի հանդիպման հաշիվը եւ Չինինգարյանը տվեց եզրափակում 1-0, Ադանան հանդիպման արդեն երկրորդ րոպեին բաց է թողնում։ Եվ Կարապետյանը այստեղ իր դերն ուներ նաեւ այս երկու թիմերն էլ գավաթի խաղարկությունում են եղել, ցանկանում էի դրանից խոսել, բայց գոլը այսպես ասած խանգարեց։ Երկու թիմերն էլ դուրս են մնացել ճիշտ է պայքարից, Ադանան ավելի երկար ճանապարհ անցավ, Այաքսը առաջին իսկ փուլից ճիշտ է 3-3 հաշվով ավարտեց հիմնական ժամանակը ԼՂ-ի դեմ, բայց հետխաղային 11 մետրանոց հարվածաշարում պարտվեց ու դուրս մնաց պայքարից։ Կարապետյանը այդ խաղում հետրիկ էր ձևակերպել եւ այս պայն էլ ռմբարկուներից մեկն է գավաթի խաղարկությունում, թեպետ արդեն լքել է մրցաշար Այաքսը մեկ հանդիպում անցկացնելով։ Եվ շատ լավ մեկնարկ իհարկե այս խաղում եղավ նաեւ ընկերական այս մրցավեճում։ Եղոյանը ձախ եզրում է։ Ֆանրադարձ հիմա հետևեց փոխանցում դեպի կենտրոն, Բարոյան հետևում է արված, շատ լավ գոլ կլիներ, Շազարյանը ամեն դեպքում իր տեղում էր, վերցրեց գնդակն այստեղ դարպասապահ եւ խաղարկում է Չուխաջյանի հետ պաշտպանության կենտրոնում եւ Այաքսը կգնա առաջ դեպի Պետրոսյանը, Աչիեզր փոխանցում հետևեց, գեղեցիկ անցում ստացվեց Պետրոսյանից, թողնում է Չիլինգարյանին գրոյի շարունակությունը, Արտակ Կարապետյան Աչիեզրում է, հետևեց փոխանցում եւ եզրային նետում չի լինի, Կարապետյանը պահեց գնդակը, Չիլինգարյան փոխանցում դեպի Պետրոսյանը, օթային, բայց շատ անհարմար փոխանցում ստացվեց, իհարկե չէր կարող Կարապետյանը հասնել այս գնդակին։ Գրիգորյանն է գլորում գնդակը Թովմասյանի ուղղությամբ, վերջինս ուժեղ փոխանցում կատարեց առաջ, Բարոյան Չուխաջյանը հեռացրեց գնդակը, եզրային նետում կլինի։ Ղարիբյան պահում է գնդակը Ադանայի 4 համարը, լավ փոխանցում ստացվեց դեպի Թոփալ Քարաջյանը, ստացվեց հարձակվողի մոտ, բացի դրանից կար խախտում դարպասապահի հետ պայքարում, ոչ միտումնավոր իհարկե, չհասցրեց գնդակին եւ պատահաբար Ղարիբյանը արվածեց մրցակցին։ Կա մրցավարի սուրիչը վերսկսված է հանդիպումը, Չիլինգարյանը Աչիեզրում է, մնաց գնդակով, Թովմասյանի հետ փորձեց 1-1-ի դեմ պայքարում հաջողել, չստացվեց, Ադանայի ֆուտբոլիստներն են գնդակով, Թոփալ Քարաջյանը ձախ է ուղարկում գնդակը եւ Պետրոսյանը հեռացրեց այստեղ։ Արտաշես Թովմասյան եզրային նետում դեպի Թմոյանը, վերջինս ընդունեց գնդակը, Չուխաջյանը փակում է, Թմոյանը նորից գնդակով է, ուղարկում է ձախ եզր, Թովմասյանը հետևեց արված, բայց ամեն դեպքում բարձր ստացվեց այս փորձը, արված դարպասից կլինի ցույց է տալիս հանդիպման մրցավորը։
Խաղարկում է գնդակը Այաքսը։ Պետրոսյանը աչքի եզրում է տիրեց գնդակին, փոխանցում դեպի կենտրոն, Կարապետյանը բաց է թողնում գնդակը Վահե Կարապետյանի, վերջինս ձախ եզր շուղարկեց, Սոթային այստեղից բայց ստացվեց այս փոխանցումը, արված դարպասից կլինի։ Գրիգորյան փոխանցում դեպի Թմոյանը, վերջինս բաց թողեց գնդակը, Չուխաջյանն է այստեղ, լավ պայքարեց Բարոյանի հետ։ Եվ եզրային նետում Այաքսի օգտիկ կլինի եզրից նետումը։ Չիլինգարյան ներողություն տիրեց գնդակին, փոխանցում դեպի Չուխաջյանը աչ եզր։ Չիլինգարյան պահում է գնդակը։ Լավ գործողություններ էին, աչ եզրում հետևեց փոխանցում, Կարապետյանը բաց է թողնում, Պողոսյանը եւս վտանգավոր է Վահե Կարապետյանը արված, բայց դիպուկ չստացվեց այս փորձը։ Գրիգորյանն է գլորում գնդակը Թովմասյանի ուղղությամբ։ Եվ դեպի ձախ եզր փակում է Չիլինգարյանը, բայց Թոփալ Կարաջյանն ամեն դեպքում պահում է գնդակը իր թիմի մոտ։ Արիբյան եւ Կարապետյան հաջող խլում եւ 2-0։ Այո, այլ տարբերակ չմնաց այստեղ։ Խլեց գնդակը ու երկրորդ գնդակն ուղարկեց մրցակցի դարպասը։ Կարապետյանն այս իրավիճակում կենտրոնից սկսում է Ադանան, Թմոյան։ Պետք է նորից սկսել, փոփոխություն է տեղի ունենալու։ Նետվում է առաջ Ադանան, կփորձեն իհարկե հետ բերել կորցրածը, վտանգավոր դրություն էր եւ խախտում է արձանագրում մրցավարը Թոփալ Կարաջյանի կողմից։ Նորից ակտիվություն էր փորձում դրսևորել Ադանայի 10 համարը։ Եվ տեսնենք վտանգավոր դրություն էր ստացվեց այս եզրափակումը, արված դարպասից կլինի։ Այաքսի ֆուտբոլիստներն են խաղարկում գնդակը։ Պետրոսյանը աչ եզրում է։ Չիլինգարյան եւ Թովմասյանը հաջող գործեց դեպի Թոփալ Կարաջյանը ձախ եզր։ Պահում է գնդակն աչ եզրում։ Չիլինգարյանը Պետրոսյանի հետ խաղաց, Չուխաջյան դեպի ձախ եզր։ Խաղարկում է գնդակը Այաքսը, մրցակցի կողմից կա լուրջ պրեսինգ։ Հետևեց փոխանցում, որի ճանապարհը փակված է։ Արիբյան հերվից փորձ, անդրադարձ ու Ազարյանը հասցրեց հեռացնել ամենաանհարմար տարբերակն է դարպասապանների համար, իհարկե այսպիսի անդրադարձով գնդակ հետ մղել է Բարոյանն է հիմա էլ փորձելու, պաշտպանը անընդհատ փակում է Թոփալ Կարաջյան եւ հարված դարպասից կլինի։ Եզրային նետում կլինի, Այաքսի ֆուտբոլիստները կնետեն եզրից, Ադանան փորձում է պրեսինգով հետ բերել իհարկե գոնե մեկ գնդակ, այս երկուսից մեկը, Չուխաջյանը ձախ եզրում է, փոխանցում դեպի Պետրոսյանը պաշտպանության կենտրոն, Չուխաջյան,
Դեպի Պետրոսյանը լուրջ պրեսինգ կա Ադանայի ֆուտբոլիստների կողմից, առայժմ չի ստացվում գնդակ կլել Չուխաջյան, ձախ եզրում է և եզրից պետք է որ Ադանան նետի, այո, ճիշտ է մրցավարը, Այաքսից դուրս եկավ գնդակը, Պողոսյան, դեպի Բարոյանը, չնես աչ եզր ուղարկեց, Թմոյան, դեպի կենտրոն և Չիլինգարյանն է փորձում տիրել գնդակին, Թովմասյանն է այստեղ, Ֆարակ գրոյի փորձ Գրիգորյանը ուղարկեց դեպի ձախ եզր գնդակը, Թովմասյան, ոչ չի ասում, Թովմասյանը եզրից նետելու է Այաքսը, ներողություն, Պետրոսյանը առաջ ուղարկեց գնդակը, փակում է Գրիգորյանն այստեղ գնդակի ճանապարհը, եզրային նետում կլինի Ադանայի օգտին, Բարոյան, պահում է գնդակը Բարոյանը, Արիբյան, անդրադարձ այստեղ հետևեց հարված, ևս մեկ փորձ, բայց հեռացված է գնդակը և հարված դարպասից կլինի։ Ուժեղ փոխանցում առաջ դեպի Չիլինգարյանն աչ եզր, վերջինս պահում է գնդակը, Թովմասյան, եզրային նետում կլինի, Չիլինգարյան ուղարկեց գնդակը դեպի կենտրոն և հետևում է փոխանցում ու երրորդ գնդակն է հայտնվում Ադանայի դարպասում արդեն։ Եվս մեկ գնդակ շատ հեշտությամբ Մրտեյանն այստեղ գնդակն ուղարկեց մրցակցի դարպասը և Այաքսը մեծացնում է, էլ ավելի է մեծացնում իր առավելությունը։ Առանց խնդիրների ընդունեց Տուգանային հրապարակում գնդակ Այաքսի 9 համարը և գրավեց դարպասը։ Արկում է գնդակը։ Ադանան և շատ արագ կարողանում է գնդակ հետ բերել։ Խնդրեմ Ղարիբյան դեպն աչքի ընկնում, դրա մասին խոսում է քիչ առաջ կայծակնային արագությամբ։ Երրորդ գոլին ամեն դեպքում Ադանան պատասխանում է մրցակցի ու Ղարիբյանն աչքի ընկավ, շատ թեթևությամբ իրականում այս ամենը կազմակերպեց Ադանան և կարողացավ աչքի ընկնել գոլով։ Ու հիմա կփորձեն էլի ավելացնել իհարկե։ Չուխաջյան, փոխանցում դեպի աչ եզր Պետրոսյան և փակում է Թոփալ Քարաջյանը գնդակի ճանապարհը։ Եվս մեկ փոխանցում Մրտյանը աչ եզրում։ Փորձեց տիրել գնդակին, Գրիգորյանն է հաջող գործում այստեղ և ձեռքով է գործել Այաքսի ֆուտբոլիստը ցույց է տալիս մրցավարը և գնդակը փոխանցում Ադանային։ Արտաշես Թովմասյան դեպի Պողոսյանը պաշտպանության ավելի կենտրոն և այստեղից ուժեղ փոխանցում առաջ Աշոտ Պետրոսյան տիրում է գնդակին, ուղարկում ձախ եզր և եզրից նետելու է Այաքսը, Պողոսյանից դուրս եկավ գնդակը։ Պողոսյանը նորից պայքարի մեջ է, Թմոյան, պահում է գնդակը Թմոյանը, Գրիգորյան, Պողոսյան աչ եզրում է և այստեղից դեպի Բարոյանը փոխանցում հետևեց, առաջ է ուղարկում գնդակը Բարոյան ու դարպասապահ Ազարյանը դուրս եկավ իր տեղից և առանց խնդիրների կարողացավ տիրել գնդակին։ Եվ աչ եզրով Այաքսի ֆուտբոլիստներն են գնում առաջ, Մրտեյան տիրել գնդակին ստացվեց, Թմոյանը խաղում է Թովմասյանի հետ և սա նվեր էր իհարկե Այաքսի ֆուտբոլիստների համար, ովքեր հեշտությամբ իջեցրին գնդակը և կփորձեն իրենք գրոզ զարգացնել, Չուխաջյան թողնում է գնդակը խաղընկերոջը և խախտում է արձանագրում մրցավարն այստեղ։ Հարկեց գնդակը Այաքսը, Ղարիբյանը պրեսինգի է գնացել,
Փոխանցում դեպի Աչիեզեր, հեշտությամբ լավ տեղափոխեցին գնդակ Այաքսի ֆուտբոլիստները Մրտեյան դեպի Աչիեզեր եւ Գրիգորյանը հաջող պայքարեց ու արված դարպասից կլինի։ Դարպասապահ գնդակը կմցնի խաղի մեջ, գլորում է Գրիգորյանի ուղղությամբ, Թովմասյան ձախ եզրում է եւ Պետրոսյանն այստեղ միանգամից անկյունակցով առաջ ուղարկեց գնդակը, նորից Թովմասյան դեպի Թոփալ Կարաջյանը ձախ եզր։ Չնես մնաց գնդակով, խաղում է Բարոյանի հետ։ Բարոյան բացվեց Թմոյանը, ստանում է գնդակն այստեղ, Թոփալ Կարաջյան եւ գնդակը հայտնվեց դարպասում, Ադանան կրճատում է հաշվի տարբերությունը, ամեն դեպքում կրճատում է Ադանան եւ մեկ գնդակ եւս հետ բերում, շատ լավ գրոց ստացվեց կառուցողական առումով իհարկե եւ ստացվեց աչքի ընկնել գոլով։ Հարկեց գնդակը Այաքսը, Մրտեյան, Թոփալ Կարաջյան, դեպի Թմոյանը, շարունակում է Ադանայի փորձը, Փոխանցում Ղարիբյանի ուղղությամբ ձախ եզր, Թմոյան, մեկ հպումով առաջ, Ճուխաջյանը հեռացրեց գնդակը, Թովմասյան, պահում է գնդակը Թովմասյանը եւ գնդակի խլում, խախտում, մրցավար ամենայն դեպս չէր տեսել, բայց պահում է գնդակը իր մոտ Այաքսը, Եղոյան, բայց պետք է սպասել, վնասված ստացած ֆուտբոլիստ կա։ Գրիգորյան, պաշտպանության կենտրոնում է Գրիգորյանը, պահում է գնդակը, փոխանցում դեպի Թոփալ Կարաջյանը, դեպի Աչիեզեր, Թմոյան, լավ փոխանցում էր եւ գոլ 3-3 Ղարիբյանը, վերականգնում է հաշվի հավասարությունը, դուբլ է ձևակերպում Ադանայի կենտրոնական պաշտպանը եւ այս հանդիպման արդեն 6-րդ գնդակն ենք տեսնում, 3-ական թիմերի կատարմամբ վերջին շրջանում շատ ակտուալ է դարձել ԱՄՖ-ում 3-3 հաշիվը, բայց սա դեռ առաջին խաղակեսում է եւ մեծ հավանականությամբ այսպես չի մնա հաշիվն, իհարկե մինչև խաղի վերջ կփոխվի եւ Ադանան ընկերական խաղում քամբեք է կատարում եւ առաջին խաղակեսում է իրականում դա անում, շատ կարճ ժամանակում 3 արագ գոլ կարողացավ ուղարկել Այաքսի դարպասը եւ կփորձեն իհարկե Ադանայի ֆուտբոլիստները այև 4-րդը խփել եւ եթե հնարավոր կլինի դա կանեն առաջին խաղակեսում։ Մրցավարի սուրիչը խաղարկեց գնդակն Այաքսը, Կարապետյան, դեպի Չիլինգարյանն Աչիեզեր, պաշտպանության կենտրոնում է գնդակը, փորձում Այաքսը դանդաղ քայլերով դուրս գալ Մրտեյան, բայց գնդակը եւ դեպի Կարապետյանը, վերջինս ուղարկում է ձախ եզր Վահե Կարապետյան, թողեց գնդակը Մրտեյանին, պատասխան փոխանցում է Կարապետյան, մնում է գնդակով ձախ եզրում, Գրիգորյանը եկել է պրեսինգի եւ կա խախտում Գրիգորյանի կողմից այստեղ ու ձախ եզրում ստանդարտ տեսնենք ինչպես է իրացնելու Այաքսն այն
Կա մրցավարի սուրիչը, Կարապետյան ձախ եզրում է եւ Գրիգորյանը հեռացրեց գնդակն այստեղ, Եղոյան հեռացնում է Թմոյանն արդեն եւ Բարոյանը կարող է շարունակել Ադանայի փորձը, լավ փոխանցում հետևեց, Տոպալ Կարաջյան Ղարիբյան եւ Օզարյանն այստեղ բրկում է։ Կարող էր ընդամենը վարկյաններ առաջ Ղարիբյանը հետրիկ ձևակերպել, բայց փայլում է դարպասապա եւ Կարապետյանի այս փոխանցումը բաժին է հասնում Ադանայի պաշտպաններին, Պողոսյան դեպի կենտրոն, Գրիգորյան ռիսկի դիմեց եւ բրկում է դարպասապա։ Դրությունն այստեղ եզրային նետում կլինի։ Այո, ռիսկի պետք չէ գնալ պաշտպանության այդ հատվածում, անկախ նրանից, որ ընկերական խաղ է։ Թոմասյան դեպի Բարոյանը եւ Եղոյանն այստեղ փորձում է տիրել գնդակին, Կարապետյան հետ փոխանցում, Մազարյանը այստեղ կտիրի գնդակին եւ դեպի կենտրոն փոխանցեց Գրիգորյան։ Կարապետյանն է գնդակի խլում կատարում, Գրիգորյանը փորձում է վերադարձնել, չկորցրեց Կարապետյանը, Չիլինգարյան դեպի ձախ եզր դարպասապան է հաջող գործում եւ ինչ փոխանցում հետևեց Ղարիբյանը աչի եզրում կարող է շարունակել նույնիսկ թիմի այս փորձը ու դարձնել վտանգավոր Բարոյան հետևեց հարված բայց չի ստացվում Բարոյանի այս հարվածը եւ փոփոխություն տեղի կունենա Ադանայի կազմում Կարապետյան աչի եզրում է, Ղարիբյան դեպի Բարոյանը, տեսնում ենք հարված ու գնդակը ցանցում է, օյակապ հարված էր Բարոյանից և 4-3 Ադանան այս խաղակեսում կյանքի է կոչում այս քամբեքն իհարկե, ճիշտ ընկերական խաղ է բնականաբար որպես այդպիսին շատ պետք չէ կենտրոնանալ գոլերի վրա, բայց սա չի կարող աչք չծակել իհարկե 0-3-ից 4-3 Ադանայի կատարմամբ Եվ Բարոյանն էլ է գոլ խփում, շատ լավն են հարվածները Ադանայի կողմից, գրեթե բոլորն անկասելի են ստացվում, վերջին 4 հարվածները երևի թե գոլերով էլ ավարտվել են։ Բարոյան, Ղարիբյանը կփորձի շարունակել, հետևեց փոխանցում փակված է եւ Այաքսի ֆուտբոլիստներն են արդեն գնդակով, Թիմոյան եւ այդ փոխանցում դեպի դարպասապա, Ադանան նորից Մանր քայլերով փորձում է գնալ առաջ Արտաշես Թովմասյան դեպի դարպասապա, Մրտյանը եկել է պրեսինգի եւ օթային փոխանցում դեպի Աչիեզր Ղարիբյան միանգամից ազատվեց գնդակից, Բարոյանը լավ էր պայքարել, բայց միևնույնն է չստացվեց։ Այաքսն է գնդակով Եղոյան դեպի Կարապետյանը, ձախ եզր Ղարիբյան Փոխանցում Թմոյանի ուղղությամբ Աչիեզր եւ այստեղից դեպի Բարոյանը, բայց չստացվեց։ Երկար ավելի խաղարկել գնդակը Պողոսյանն է արձագանքում, սա գնդակ խլելու փորձ էր իհարկե, մրցակցի գրոհն ընդհատելու ոչ թե հարվածի եւ Ազարյանը վերցրեց գնդակն ու Կարապետյանի հետ է խաղարկում Չիլինգարյան։ Լավ էր մտածել, բայց Թովմասյանը թույլ չտվեց դա անել, փորձում է գնալ առաջ, դիմավորում են Այաքսի պաշտպանները Մրտյան Կարապետյան լավ փոխանցում հետևեց, բայց Պողոսյանն է հաջող պաշտպանվում, շարունակվում է Այաքսի գրոհը, Կարապետյան եւ փակում է Գրիգորյանը։ Ամեն դեպքում անկյունային կլինի, գնդակը դեպի դարպաս ընթանալու էր, եթե չլիներ անդրադարձը, բայց Գրիգորյանը փրկեց դրությունն այստեղ եւ ձախ եզրից անկյունային կլինի։ Կա փոխանցումը, Կարապետյան ընթացքից փորձեց, բայց չի ստացվում այստեղ դարպասապան է գնդակով Բարոյան աչի եզրում է Բարոյանը Եղոյանի հետ պայքարում հաջող կարողացավ գործել, մնում է գնդակով Թմոյան Բարոյան Թմոյան Նորից Բարոյան խանցում եւ Չիլինգարյանն է տիրում գնդակին ու աչի եզրում է Մրտյան կարող է շարունակել Այաքսի գրոհը խորքից փոխանցում առաջ եւ Պողոսյանն է այստեղ արդեն Դարպասապան է գնդակով անկյունակցով դեպի Թմոյանը ստացվեց ամեն դեպքում հաջող փոխանցում Ղարիբյան Բարոյան նորից Ղարիբյան կիսա սայթակեց այսպես ասած Ղարիբյանը բայց միևնույն է Ադանան անկյունային վաստակում է
Եվ տեսնենք այս ստանդարտը ինչպես է ստացվելու։ Կա փոխանցումը եւ վարված էլ տեսանք ու հեռացված է գնդակը։ Թովմասյանը ցատկում է, չի հասցնում, բայց խանգարում է մրցակցին Արտաշես Թովմասյանը ու փորձում գնալ առաջ։ Թիմի ավակը դեպի Ղարիբյանը փոխանցում հետևեց, Կարապետյան չի հասնի։ Այս գնդակի հետևից վերջ։ Կարճ դադարում ենք կվերադառնանք։ Սիրելի ֆուտբոլասերներ, մենք վերադառնում ենք, շարունակում ենք հետևել Այաքսի եւ Ադանայի միջև ընկերական մրցավեճին, մեկնարկել է արդեն երկրորդ խաղակեսը ու տեսնենք ինչ է սպասում թիմերին այս խաղակեսում արդեն։ Բնականաբար հետաքրքիր պայքար ծավալվելու է, քանի որ առաջին խաղակեսում Այաքսը հաղթում էր 3-0 հաշվով, Ադանան կարողացավ վերադառնալ խաղ եւ կարողացավ հաշվի մեջ առջևում լինել։ Այսպես իրադարձություններ Կիրազյանը գնդակով է արվածես Թմոյան եւ դորպասաձողին է դիպչում գնդակը։
Լավ հարված էր, Բարոյան ևս մեկ հերվից հարված, երկու շատ գեղեցիկ գոլերից զրկվեցինք, միանգամից Թմոյանի հարվածը, Բարոյանին է, երկուսն էլ կարող են իսկապես հայտնվել դարպասում, բայց բախտը ժպտաց։ Եզրային նետում կլինի, Կիրազյան ձախ եզրում է, Ղարիբյանին թողեց գնդակը, Թմոյան մեկ հպումով դեպի ձախ եզր, Կիրազյան ուղարկեց Տուգանայի նրա պարակ, Պողոսյանն է այստեղ տիրում գնդակին, Չուխաջյան, Չիլինգարյան, Չուխաջյանը լավ անցում կատարեց, փոխանցում դեպի Կարապետյանը, պատասխան փոխանցումը, բայց Գրիգորյանը հասցրեց։ Բարոյան և Պետրոսյանը հաջող է գործում այստեղ, ձախ եզրում է, Բարոյանը պրեսինգի է գնացել և եզրային նետում կլինի, ոչ խախտում է արձանագրում Սավարն այստեղ։ Չուխաջյան, փոխանցումը չստացվեց այստեղ, Կիրազյանը Բարոյանի հետ է խաղարկում գնդակը, հեռվից հարված և Ղազարյանը հեռացրեց։ Կարելի էր խուսափել անկյունայինից իհարկե, բայց ամեն դեպքում բարդ է ասել, միգուցե Ղազարյանը փորձում էր ընթացքից վերցնել գնդակը, դա մենք տեսանք, բայց ինչ էր մտածել, դա արդեն հնարավոր չի ասել, անկյունային կլինի ձախ եզրից, տեսնենք Ադանան ինչպես է իրացնում։ Դեպի ձախ եզր, բայց չստացվեց այս փոխանցումը, եզրային նետում կլինի, Չուխաջյանն է նետում եզրից և խլում են գնդակը, Ադանայի ֆուտբոլիստները, դեպի կենտրոն, Թմոյան, փոխանցում առաջ, բայց սա նվեր էր Այաքսի պաշտպանների համար, Պետրոսյանը Եղոյանի ուղղությամբ փոխանցեց ձախ եզր, անկյունագծով դեպի Կարապետյանը, շատ թույլ ուժեր է այս խաղակեսում Այաքսը առջևում կուտակում, եթե տեսնում եք Կարապետյանը, ով հիմնականում դրվագները եզրափակողն է, շատ հետ է այս պահին, Արտակ Կարապետյան դեպի Չուխաջյան Նաչ եզր և փոխանցում ձախ եզր Վահե Կարապետյանի ուղղությամբ։ Այո, դասեր քաղեց Ադանան բաց թողած 3 գոլերից հետո, Արտակ Կարապետյան որոշեց փոխանցել, փակում է Ղարիբյանը, դեպի ձախ եզր Չուխաջյան, շատ երկար գրով է Այաքսի կողմից, առայժմ սրող փոխանցումներ չենք տեսնում, միայն ավելի հեշտ ընթեռների փոխանցումներ են Ադանայի ֆուտբոլիստերի համար և ևս մեկ ոչ պարտադիր գործողություն, Թմոյանը ստանդարտ է բերում թիմի դարպասի, բայց շատ հեռու է գնդակն իհարկե։ Կա մրցավարի սուլիչը, Կարապետյան, փակում է Թմոյանը, նորից Կարապետյան ուղարկեց գնդակը Չիլինգարյանի ուղղությամբ և նետվում են առաջ Ադանայի ֆուտբոլիստները, խախտում կար այստեղ։ Չուխաջյանն է առաջ շարժվում, տեսնենք ինչ է մտածել, դեպի ձախ եզր, Կարապետյան ընդունեց գնդակը, տեսնում ենք հարված, Պողոսյանն է փակում և Կիրազյանը փորձում է առաջ շարժվել և կա խախտում, մրցավարը հետևեց հիմա հեռվից հարված, չկողմնորոշվեց սուլի, դեղին քարտն անի գրպանից, թե թույլ տա շարունակել Այաքսին, ամեն դեպքում այո դեղին քարտ կլինի։ Հուսանք, որ կկանգնի Պետրոսյանը և կարողանա շարունակել հանդիպումը, շատ լուրջ չի լինի վնասվածքը։
Խաղարկեց գնդակ Այաքսը, Չուխաջյան, փոխանցում կենտրոն, Կարապետյան հարվածելու ժամանակն է, վայ Կարապետյանն է դանում, բայց բարձր ստացվեց։ Փոփոխություն տեղի կունենա Այաքսի Ադանայի կազմերից։ Բարոյան, պահում է գնդակը և այո, կար խաղթում իհարկե այստեղ Բարոյանն հետ պայքարում։ Ադանան ստանդարտ կիրաստի։ Տեսնենք ինչպես է ստացվելու։ Շատ հեռու է տարածությունը, բայց Ղարիբյանը սիրում է նմանատիպ տարածություններից հարվածել։ Փաստ չէ, որ իհարկե կգրավի դարպասը, բայց գոնե վտանգավոր կարող է ստացվել, ոչ ամեն դեպքում բարձր էր։ Բարոյան ծախ եզրում է և Չիլինգարյանն է թլում գնդակը դեպի Կարապետյանը հետևեց հարված ստացվեց և պետք է սպասել խաղթում այս պայն ամենայն դեպս չի արձանագրել մրցավարը, բայց այստեղ առաջնահերթ Կարապետյանի առողջությունն է իհարկե հետո արդեն դրվագի հետ կապված կհասկանանք։ Այն որ կա 11 մետրանոցի պահանջ Այաքսից, դա արդեն պարզ է, բայց Պետրոսյան դեպի Կարապետյանը փոխանցում հետևեց Չիլինգարյան, լավ գործեց այստեղ Կարապետյան, Չիլինգարյան և Կարապետյանն է գնդակով տեսնենք ինչ է մտածել, ինչ է այստեղ խաղթում է արձանագրում մրցավարը, կորցնելու էր գնդակ Այաքսը, բայց սա իհարկե լավ եղավ Այաքսի համար, տեսնենք ինչպես կստացվի Տուգանայինը։ Եվ տեսնենք Չիլինգարյանը ինչպես կարվածի, կա մրցավարի սուրիչը, Չիլինգարյան հետևեց սպորտ պատնիր վրա են թունում, Չուխաջյանը բասկետբոլային լեզվով ասած ռեբաունդին տիրեց ու դեպի աչի եզր է փոխանցում, Ղարիբյանը հեռացնում է գնդակը, Պետրոսյան, օթային փոխանցում դեպի Տուգանային հրապարակ, Պողոսյանը հաջող գործեց, Թոփալ Կարաջյան, դեպի Կիրիզյանը փոխանցում հետևեց, մնում է գնդակը Ադանայի մոտ, Թոփալ Կարաջյանը թողնում է գնդակը Բարոյանին, ֆոթային փոխանցում, բայց ստացվեց արձագանքել գնդակին։ Իդեպ ինչպես քիչ առաջ անցած խաղում Ասթոն Վիլան էր այս շաբաթի երկրորդ հանդիպումը անցկացնում, փաստացի Ադանան էլ Ֆորտունայի դեմ օրեր առաջ Գավաթի խաղարկությունը մրցեցին, ավելի կոնկրետ երկուշաբթի եւ հիմա արդեն անցկացնում են իրենց երկրորդ հանդիպումը, եւս մեկ ծանր խաղ ամեն դեպքում Ադանայի համար, բայց շատ գոլառատ երկու շաբաթ է ստացվում Ադանայի համար, Բլեքստոունի հետ խաղում 6 գնդակ խփեցին, Ֆորտունայի դարպասը 3 գնդակ ուղարկեցին, ճիշտ է պարտություն կրեցին Գավաթի խաղարկությունում եւ այսօր արդեն 4 գոլ Չուխաջյանն է խաղթել կանոնները։ Շատ մանր պայքար էր, առաջին հայացքից զուտ տպավորության առումով թվաց, որ Բարոյանն է խաղթել կանոնները, բայց ոչ։ Իրականում Բարոյանն էր այդպես կարծում, եթե նկատեցիք նույնիսկ չարձագանքեց այս որոշմանը, բայց Ադանայի համար լավ է, Տուգանային հետևեց փոխանցում, հեռացված է գնդակը Գրիգորյան, Ղարիբյան, բայց ցույց չտվեցին արվածել եւ դեպի աչ եզր է փոխանցում հետևում Չիլինգարյան,
Չուխաջան ներողություն, Չիլինգարյանը հիմա է ընդունում գնդակը, նա սպասում էր փոխանցման ու դեպի կենտրոն ուղարկեց Կարապետյան, դեպի ձախ եզր, գալիս է գնդակը Բարոյանին, կասեցնել չստացվեց, Պետրոսյան, դեպի աջ եզր, Չուխաջան, Օթային փոխանցում է հետևում, հեռացված է գնդակը, ոչ շատ հեռու, Կարապետյանը մի անգամից տիրեց, Չիլինգարյան և փակում է Գրիգորյանը փոփոխություն Ադանայի կազմում։ Բարոյան, փոխանցում դեպի Տուգանային հրապարակ, Ղարիբյան, Թոփալ Կարաջյանը պահում է գնդակը, ձախ եզրում է Բարոյան, Թոփալ Կարաջյան, բայց ստացվեց այս համագործակցությունը և արված դարպասից Չուխաջյան դեպի Կարապետյանը, խախտում կար այստեղ Գրիգորյանը, ոչ Գրիգորյանը չէր, բայց Կարապետյանի հետ պայքարում կար ամեն դեպքում խախտում, Չուխաջյան, Կարապետյան և խախտում է արձանագրում մրցավարը, շատ են մանր խախտումները, տարբեր իրավիճակներում, տեմպն էլ է բարձր, դրանով է շատ անգամ պայմանավորված լինում մանր խախտումների քանակը, Չուխաջյան, Կարապետյան, բայց Այաքսի խաղում հիմա խոտան է նկատվում, հատկապես առջևի գծում, ինչ-որ բան պակասում է, գրոյի վերջնական փուլին չեն կարողանում հասցնել գնդակը, ուժեղ փոխանցում առաջ, Ազարյանը վերցնում է գնդակը, Չուխաջյան աջ եզրում է, և դեպի ձախ եզր է ուղարկում գնդակը, Եղոյան, նորից հետ է փոխանցում Չուխաջյանին, և վերջինս առաջ ուղարկեց գնդակը, անդրադարձ, Պողոսյանն է հեռացնում, Ղարիբյան, ընդունեց գնդակը պաշտպանը և խախտում է արձանագրում հանդիպման մրցավարն այստեղ։ Եվ տեսնենք ինչպես կիրացնի Ղարիբյանը, հետևում է արված ու հետ մղեց Ազարյանը, շատ բարդ գնդակ էր, այո կենտրոնով էր, բայց սա մի փոքր այլ տրամաբանությամբ արված էր, շատ մոտ տարածությունից և ուժեղ, աննշան սխալը կարող էր գոլի բերել, բայց Ազարյանը 100%-անոց գործեց այստեղ ու փրկեց դրությունը, դեպի ձախ եզր Կարապետյանից փոխանցում, դեպի արտակ Կարապետյանը, բայց ուժեղ ստացվեց Այաքսի ավագի համար այս փոխանցումը։ Գրիգորյան գլորում է գնդակը, աջ եզր, հոլ ճիշտ կենտրոն դեպի, այդքան էլ աջ եզրում չեր Ադանայի պաշտպանը, Գրիգորյան նորից Եղոյան, այսօր իհարկե
մեկ ֆուտբոլիստի բացակայության մասին ամեն դեպքում կարելի է խոսել, Էդգար Ներսիսյանի, ով Այաքսի 10 համարն է, նրա ներկայությունը շատ բան կփոխեր խաղում, վտանգավոր է Մրտյանը փորձեց այստեղ, բայց Գրիգորյան ներառնում գնդակը, Թովմասյան ուժեղ փոխանցում առաջ եւ միջև Ղարիբյանին հասնել է մի քանի հոգու դիպչեց գնդակը եւ Այաքսը ամեն դեպքում թույլ չտվեց Ադանայի 4 համարին առաջ շարժվել եւ եթե լիներ Ներսիսյանը նա իր սրող փոխանցումներով ազդեցություն կունենար այս խաղի վրա միանշանակ հատկապես հիմա Վայ Կարապետյանն էլ շատ հաճախ մնում է առանց լավ փոխանցումների արչեվի գծում Թոփալ Կարաջյան հետևեց փոխանցում 11 մետրանոց չկար ցավարը ոչինչ չարձանագրեց Պողոսյան դեպի կենտրոն Թովմասյան ուղարկում է գնդակը Բարոյանի ուղղությամբ դեպի Տուգանային հրապարակ եւ Մրտյանն է տեսեք եկել ու պաշտպաններին օգնում փոխանցում ձախ եզր խառնվել են բոլորի դիրքերը ժամանակի ու հաշվի պայմաններում եւ Ղարիբյան 3-1-ի դիմաց մեծ հաշվով հակագրով Բարոյան Ղարիբյան լավ համագործակցություն էր եւ Ադանան կարծես թե փակում է բոլոր հարցերն այսօր բրավո Ղարիբյանին եւ Բարոյանին այստեղ նաեւ իհարկե երկուսը շատ լավ զգացին միմյանց մի պատված թե ավելի լարեցին իրավիճակը եւ ավելի բարդացրին ամեն ինչ բայց ստացվեց ամեն դեպքում աչքի ընկնել գոլով եւ Ադանան շատ կարևոր պահին է հարվածում մրցակցին այնտեղից որտեղից պետք է մեկ գնդակի առավելություն ունեցող թիմը անի եւ դա հակագրոներն են բայց միանշանակ հետաքրքիր խաղ է ստացվում անկասկած շատ լարված ու հարուստ իրադարձություններով գնում է առաջ Այաքսը տեսնենք ինչպես կստացվի Բարոյան փորձում է պրեսինգի գնալ Չիրինգարյան Կարապետյան ուղարկեց գնդակը դեպի Մրտյանը Պողոսյանն է պայքարի մեջ շաջող գործեց այստեղ ու փոխանցում դեպի Բարոյանը հիմա էլ Պողոսյանն է միացել թիմի գրոյին տեսնենք ինչ է մտածել դեպի Աչիեզար Ղարիբյան փակում է Պետրոսյանը նորից համար պայքար գնդակի համար դեպի ձախ եզր եւ խախտում այստեղ չէր տեսել մրցավարը Թոփալ Կարաջյան հաջող գործեց ձախ եզրով շարժում է առաջ փոխանցում տեսանք լավն է փոխանցումը բայց չստացվեց Գրիգորյանը կարող է եզրափակել ու այդպես էլ անում է եւս մեկ գնդակ Ադանայից եւ էլ ավելի սկսեցին հաջող գործել պաշտպանությունում այս մրցաշրջանի երևի թե լավագույն խաղերից մեկն է Ադանան անցկացնում նախ 0-3-ից վերադառնալը, որը անկյունակարային նշանակություն ունի այս խաղում եւ հիմա էլ երկրորդ խաղակեսում կարծես ամեն ինչ ստացվում է, պաշտպանները վերածվել են հարձակվողները պաշտպանների եւ ստացվում է այս ամենի արդյունքում կիքսեր չունենալու։ Խնդրեմ 5-3 հաշիվ արդեն։ Եվ տեսնենք ստանդարտ ինչպես կստացվի ձախ եզրից սոթային փոխանցում Գրիգորյանն է հարվածում, բայց չստացվեց այն հարված ինչը որ մտածել էր Գրիգորյանը վստահաբար չստացվեց, ոչ թե նրա համար որ դիպուկ չէր, այլ այս ոճով հարվածելով չի ստացվի իհարկե գլխով այլ հարված էր պետք Եղոյանն է պայքարում համար պայքար է եւ կա խախտում 3 գնդակի առավելություն ունի Ադանան եւ կփորձեն էլի ավելացնել իհարկե Թովմասյան եւ խախտում է արձանագրել մրցավարը Թովմասյանը դժգոհ է մրցավարից ոչ թե նրա համար որ ինքը չէր խախտել կանոնները, այլ միջև այդ նշում էր որ ամեն դեպքում Այաքսի ֆուտբոլիստները առաջինը ձեռքով գործեն Պետրոսյան դեպի ձախ եզր Այաքսը պահում է գնդակ տիր մոտ նորից Պետրոսյան Եվ ֆոթային փոխանցում առաջ Մրտյանը փորձեց հասնել գնդակին Գրիգորյան, Մրտյանը լավ պայքարեց եւ նորից գնդակով են Այաքսի ֆուտբոլիստները դեպի Աչիեզր, Չիրինգարյան
Պահում է գնդակը Այաքսի ֆուտբոլիստը և հեռացնում է Թոփալ Քարաջյանն այստեղ, Բարոյան հասցրեցին նահանջել պաշտպանները և խախտում է արձանագրում։ Եվ արձանագրեց Տուգանային մրցավարը։ Շատ են դժգոհությունները։ Եվ տեսնենք Տուգանայինը ինչպես կստացվի։ Այս հեռավորությունից մի փոքր ավելի հեռվից Ղարիբյանը գրավել էր Բլեքստոնի դարպասը, շատ գեղեցիկ գոլ էր Տուգանայինից, միգուցե կրկնի իր հարվածը։ Ղարիբյանը աջ վերին ինյակն է սիրում ուղարկել գնդակը, տեսնենք Ղարիբյան և Բարոյանը շեղեց գնդակի ուղղությունը, վստահաբար սա փոխանցում չէր իհարկե, բայց Բարոյանը հասկանալով, որ դիպուկ չէ արվածը, փորձեց շեղել գնդակի ուղղությունը, չստացվեց։ Տեղին քարտ կստանա Այաքսի ֆուտբոլիստը, նմանատիպ յուրաքանչյուր դժգոհություն մրցավարի կայացրած որոշման հանդեպ տեղին քարտով է ավարտվում, դա ֆուտբոլի գրված կամ չգրված կանոններից է, այնպես որ հասկանալի է այս տեղին քարտը, եզրային նետում կլինի, Թովմասյանը Ղարիբյանի հետ է խաղարկում, Գրիգորյան, աջ եզրում է, լավ փոխանցում էր շանկյունագծով, բայց չստացվեց։ Այաքսի ֆուտբոլիստներն են գնդակը մտցնում խաղի մեջ, Պետրոսյան, փոխանցում դեպի Եղոյանը ձախ եզր։ Գրիգորյան, փոխանցում դեպի Պողոսյանը, վերջինս առաջ ուղարկեց գնդակը, Կիլիզյան, դեպի աջ եզր, Արտաշես Թովմասյանն է այստեղ, ուժեղ փոխանցում առաջ, Պետրոսյանը շոտ լավ իջեցրեց գնդակը, բայց չհուշեցին, որ թիկունքից կա Ղարիբյանը, ով այստեղ խլեց գնդակն ու Ադանան ևս մեկ փորձ է ձեռնարկել դեպի ձախ եզր, Թոփալ Քարաջյան պայել գնդակը չի հաջողվում։ Չիլինգարյան, խանցում դեպի ձախ եզր, գրոյ են անցել Այաքսի ֆուտբոլիստները, արդեն վերջնամասն է, Մրտեյան, Թոփալ Քարաջյան, ձախ եզրում է, դեպի Կրիզյանը կենտրոն, շատ է Ադանան գրովում, եթե հաշվին նայենք ու Ադանայի գրոներին աննորմալ քանակով շատ են Ադանայի գրոները, անդադար փորձում են Թոփալ Քարաջյան, հետևեց փոխանցում և Եղոյանը հեռացնում է գնդակը, ձախ եզրից անկյունային ենք տեսնելու։ Ինը գոլ այս խաղում, մենք արդեն տեսել ենք, հետևեց փոխանցում, բայց ոչ ոք չարվածեց այստեղ, արված դարպասից կլինի։ Փոխանցում ձախ եզր, պահում են գնդակը։ Այսօր էլ այո գոլառատ ամեն դեպքում խաղայինով է ստացվում, Կիրիզյան և կար իհարկե խախտում Պետրոսյանի կողմից, նաև շատ են դեղին քարտերը, տարբեր թե խաղային իրավիճակներից հետո, թե նաև դժգոհությունների համար, մի խոսքով ամեն ինչով հարուստ խաղ ստացվեց, գոլերով, շատ պայերով։ Ստանդարտ, տեսնենք, հերթական շանսն է Ղարիբյանի, այսօր 2 հարված մեծ հաշվով Տուգանայիններից, սա արդեն 3-րդ փորձն է, ամենայն դեպս այս խաղակեսում դա հաստատ ուղիղ կենտրոնով, Ղարիբյան հետևեց արված ու Եղոյանն է փակում, այո շատ հեռու չեն Ղարիբյանի արվածները, դարպասից լինում, շատ հաճախ դիպուկ և որ հարվածներն էլ որ դիպուկ չեն, շատ հեռու չէ գնդակը դարպասից։ Դեպի աջ եզր, Պողոսյանը թույլ չտվեց հասնել գնդակին, բայց Այաքսը շարունակելու է, շատ քիչ ժամանակ ունենք, արդեն վերջին հատվածն է մնացել այս հանդիպման, հնարավոր է մրցավարը նաև շատ չավելացնի։
դադարներել որպես այդպեսին շատ չենք տեսել։ Կենտրոնում է գնդակը, Գրիգորյանը փակում է մրցակցի ճանապարհը, հիմա գնդակ խլում ամբողջությամբ եւ այստեղ Եղոյանն է առաջինը, ու պայելու է գնդակ իր մոտ ձախ եզրում է Գրիգորյանը շարունակում է խուճապ պարտադրել մրցակցին, բայց Այաքսն այստեղ բարեհաջող գնդակը կենտրոն փոխանցեց Տոպալ Կարաջյան, Կիրիզյան ձախ եզրում է, մնաց գնդակով Տոպալ Կարաջյան համառ պայքար է Չիլինգարյան, պահում է գնդակը Չիլինգարյանը, բայց պետք է սպասել վնասված ստացած ֆուտբոլիստ կա։ Չիլինգարյան աչքի եզրում է Թովմասյանն է դիմում գնդակին ու ձեռքով խաղ արձանակ գեց մրցավարն այստեղ Եվ տեսնենք ստանդարտը ինչպես կստացվի, Մխտյանն է հարվածելու կարծես թե Աշլիկի համար ավելի հարմար է, բայց Չիլինգարյանն է հարվածում ու բարձր ստացվեց վերջ, ավարտված է այս հանդիպումը, շնորհավորում ենք Ադանային, մենք կվերադառնանք քիչ անց Վենեցիա Ֆիորենտինա խաղի շրջանակում։